ԱՄՆ հատուկ ծառայություններն արդեն ամեն ինչ գիտեն, ինչի համար էր Սուրմալույում ամբարված 4 տոննա տարօրինակ ծագման պայթուցիկը, որի պայթյունը այնքան էլ հրավառության նյութերի շրջանակում չէր։ Ստեփա Սաֆարյանը գրում է, եթե Իրանի եւ ԱՄՆ հետախուզական ծառայությունների հետ համագործակցված Հայաստանի քնչական մարմինները բացահայտում են այլ պետության տարածքներից եւ նրանց քաղաքացիների օգնությամբ որոշ հայերի ներառյալ ընդդիմադիր տարերի կատարած հանցագործությունը, այդ թվում ուկրաինական կեղծեռախոսահամարներով Իրանից կատարված զանգերով, միթե նույնքերբ հնարավոր չէ պարզել, թե որ երկրների տարածքից են կեղծ նամակներ գալիս հանրային վայրերում տեղադրված ռումբերի մասին։ Միգուցե այստեղ այլ երկրներից ձեռք բերված կեղծեռախոսահամարներ եւ էլփոստեր կան, հիշեցնեմ, որ ԱՄՆ պանություններ ահաբեկչության վտանգի մասին հաղորդագրություն թողել նշանակում է ԱՄՆ հատուկ ծառայությունները արդեն ամեն ինչ գիտեն։ Ի վերջո, ինչի համար էր Սուրմալույում ամբարված 4 տոննա տարօրինակ ծագման պայթուցիկը, որի պայթյունը այնքան էլ հրավառության նյութերի շրջանակում չէր։